Ալավերդու մշակույթի կենտրոնում բարեգործական նպատակներով կինոդիտում է կազմակերպվել, որի հասույթը նախատեսվում է տրամադրել հաշմանդամություն ունեցող վանաձորցիմի երեխայի։ Կազմակերպիչները, սակայն, նման պասիվություն չէին կանխատեսում, դահլիճը գրեթե դատարկ է։ Ֆիլմից բավականին քիչ հասույթը հավաքվել, որպեսզի մենք տրամադրենք ամբողջովին մեր ում որ ուզում ենք, մեր հաշմանդամ բալիկին, 12 տարեկան Ստեփա Արչյանին։ 12-ամյա Ստեփանի հայրը աղասին պատմում է, որ տարիներ շարունակ աջակցություն է ստանում բարերարից, ում նախաձեռնությամբ էլ բարեգործական միջոցառումներ են կազմակերպվում։ Արդեն 4 տարինա կազմակերպում են այս միջոցառումներ, կինոդիտում համերգ, ու որոշակի հասույթի գումար տրամադրվում է իմ հիվանդ երեխային։ Անչափ շատ գոհ շնորհակալ եմ Հրաչ Առաքելյանին իր կատարած աշխատանքի համար։ Նման կինոդիտումներ նախատեսվում է կազմակերպել նաև Թումանյանի տարածաշրջանի համայնքներում։ Այս անգամ կարիքավոր ընտանիք կընտրվի Ալավերդուց և ստացված հասույթը կտրամադրվի այդ ընտանիքին։ Կազմակերպվող կինոդիտումները նաև գյուղերում մշակութային կյանքի ակտիվացմանն են ուղղված։ Մերիկոլոլյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։